Kuzey Şonagarutu nem polorin vor aisor kiragi o kostosi chorsin voroshetsik mianal Armenian Hayastani karavarutyan vorpesi nshenk miasin mer kiligyo angakhutyan archagakire gernakeser inzi anshusht bais inch kiligyo angakhutyan archagakir yete 104 տարի անցել է եւ ինչ այսօր ինչ օգուտ է հայության համար եւ ամբողջ հայության համար այս դարետարսը նշելու։ Պետք է ճիշտ հասկանանք, որ այդ դարետարսը ով կնշե այսօր Արմենիան Հայաստանի կառավարության իր ներգա դիգին Լիդիա Մարգոսյանի իր նախագահի Արմենիան Հայաստանի Հանրապետության նախագահի իրեն ներկա տարիտարսի ներկա դիգին Նելի Արուտունյաննի, ասես թե մեր խորհրդարանի, ազգային խորհրդարանի նախագահն։ Ներկան մեր այսօրվա պատգամավորներ, որ որոշեցին միանալ եւ մեր կառավարության անդամներ։ Ադոր համար մենք այսօր շատ կարեւոր օր մնե մեզի համար, որովհետեւ մենք հասկացանք, որ մեր իրավունքները ընդհանրապես դարիներ անցելով մեր իրավունքները չեն փոխվելու եւ մենք պետք է միասին պետք է այս իրավունքները պաշտպանենք։ Եթե մենք չենք պաշտպանելու քիլիգիո հայության իրավունքները, Արմենիան Հայաստանի հայության իրավունքները կամ Արցախի հայության իրավունքները, մենք ինչ մնաց մեզի համար այս երկակումտի վրա ապրելու, որպես հայ ինչ մնաց։ Այդ համար մեկը մյուսին հետ կապ ունի։ Մենք էլ պիտի ներկայացնենք ձեզի, ինչպես եղավ, որ քիլիգիոն անկախացավ։ Եվ մեր այսօրվան դարետարսը ուղված է ոչ միայն քիլիգիո հայության, որ այսօր գաբրի Լիբանանը, որ այսօր գաբրի Սուրիա, որ մինչև Եգիպտոսը, որ գաբրի եւ չաշված Կիպրոսը անշուշտ աշվի առնելով, որ ուսիսային Կիպրոսի մասը օկուպացված է 50 տարի ի վեր։ Այդ համար մենք որոշեցինք միանալ եւ որոշեցինք ուժեղ ձևով նշել այս տարեդարձը եւ անշուշտ Կիլիգիո հայությունը ոյևէ չափով անհասկանալի բաներով կամ չեմ գիտեր ինչ պատճառներով չգրծավ իրենց իրավունքները ներկայացնել, շնորհքով ձևով ներկայացնել եւ բախտաներ մինչեւ այսօրը։ Բայց քիլիգիո հայությունը փնիկ հայություն մնե։ Եվ այդպես չէ, որ մենք պետք է մոռանանք մեր փնիկությունը կապված քիլիգիա եւ պետք է մոռանանք մեր բոլոր իրավունքները, որ կապված է քիլիգիա հետ։ Այդ համար աշվի առնելով, որ դիգին նախագահ Լիդիա Մարգոսյան մեզ եդե եւ նորեն կուզեի ձեր դիմացը եւ ձեր գողմեն շնորհակալություն հայտնեմ, անմիջապես եթե համաձայնեք խոսքը կփոխանցեմ դիգին նախագահին։ Շատ շնորհակալություն, պարոն Աբրահամյան։ Ուզեի նախ շնորհակալություն հայտնել մեր բոլոր pedagogan garutsnerun antamnerun սկսյալ անշուշտ ցեզի բարոն Աբրահամյան Արմենիան Հայաստանի ազգային խորհրդի նախական մեր դիգին Նելի Հարությունյանը, որ Արմենիան Հայաստանի հորուստարանի նախականի եւ մեր բոլոր ղարավարությանի անդամները եւ մեր պատգամավորները եւ բոլոր մեր քաղաքացիները եւ մեր հայ ընտանուր ասքը, որ գոչվում այս արիտով այն շատ կարեւոր 4 օգոստոսի 1920-ի տարեդարձը, որ եղավ Գիլիգիո անկախությանի հռչակագիրը։ 104 արդեն դարի անցան, բայց մենք լրիվորեն չենք մոռացած մեր ընտանուր իրավունքները։
Ինչպես որ մեր հրամանատարը գսեր Լեոնիդ Ազգալդյանը գսեր Արցախը, Հայաստանը եւ վերջ Գիլիգյաննալ, Նախիջևաննալ Հայաստանն եւ վերջ։ Այս հրճագակիրը, անկախությանը հրճագակիրը Գիլիգյոյի անիգա հայտարարություն մնի, որ արդեն փաստ մնի, որ մեկ ժողովուրդ, մեկ քնիկ ժողովուրդ իրեն ինքնավորոշմանի իրավունքը հաստատեց։ Ներգացուց բոլոր աշխարհին դիմաց։ Մենք չենք գրնար մորնալ այդ շատ կարևոր հրճագակիրը։ Եվ իրավունք ունեցան այնադենը 104 տարի առաջ իրավունք ունեցան հայրարարել այդ շատ կարևոր իրավունքը։ Ինչու իրավունք ունեցան։ Որովհետև ինչպես որ գտեսնանք հիմա, երբ որ 13 սեպտեմբերին 2007-ին ՄԱԳ-ը ընդունեց բնիկ ժողովուրդներուն իրավունքները իրեն հրճագակիրին մեջը, ընդունեց ինքնավորոշմանի իրավունքը, եւ գտեսնանք որքան մեր ներգացուցիչները առաջ էին եւ իմաստություն ունեին այս իրավունքին վերաբերյալ։ Այո, իրավունք ունեին իբրև ազգ պաշտպանել իրենց իրավունքը որաբրելու իրենց հողերուն վրան։ Իրավունք ունեին իրենց ավանդույթները պաշտպանել։ Իրավունք ունեին իրենց բոլոր մշակութային արժեքները պաշտպանել իրենց տարածքներուն վրան։ Եվ հիմա պիտի արդեն անդրադառնանք բոլոր պատմությունի վերաբերյալ գողմերը և ինչպես գդարվեցավ այս հրճագակիրը։ Այս հրճագակիրը արդեն հիմա արձագանք գուտա 4 օգոստոսին 2017-ին ինքնավորոշմանի հրճագակիրին, Գիլիգյոյին։ Այո, գդարվեցավ 10 տարի հետո, երբ որ ՄԱԳ-ը արդեն ընդունեց հրճագակիրը բնիկ ժողովուրդներուն իրավունքներուն վրան։ 10 տարի և իրավունք ունեցանք։ Ինչու? Որովհետև պետք է մենք նորեն անդրադառնանք այն բոլոր պատմությունի հարցերուն վրան։ Անդրադառնանք Ֆրանսայի մանդատին, որ ինքը պատասխանատու էր կապված Սևրի տաշնագիրին, հոդված 94-ին։ Պետք է նորեն անդրադառնանք Ֆրանսային եւ հայ ազգին պատվիրակությունին համաձայնները, որ գդարվեցան Արևելյան լեգիոնին, որ ազատագրեն Գիլիգյան։ Ես գուզեմ երկու խոսքով, գիտեմ, որ արդեն մի դիանթատարնանք այս բոլոր պատմությանի վերաբերյալ դվյալները, այս գուզեի նորեն մի քիչ անդրադառնալ, որ գիտեինք, որ Հայկական լեգիոնը ստեղծվեցավ փետրվար առաջին 1919-ին, երբ որ արդեն հայերը ազատագրեցին թուրքերու գողմանե Գիլիգյան, և ունեին ֆրանսայի գողմանե մանդատը։ Հայկական լեգիոնը արդեն մեծ տեղ գադարեց ազատագրելու Լիբանան, Սիրիան, Պալեստինը, անիգա գդարվեցավ առաջին համաշխարհային պատերազմին վերջ։ Եվ Արևելյան լեգիոնը ստեղծվեցավ 1916-ին, որ ստեղծվեցավ ֆրանսայի գողմանի։ Գտեսնակ, որ ֆրանսան մեծ պատասխանություն ուներ Գիլիգիայի վրան։ La France avait une grande responsabilité sur le mandat qu'elle avait sur la Légion d'Orient. Եվ for Գիլիգիան արդեն ազատագրվեցավ, ինչ գդարվեցավ։ Գդարվեցավ, որ Ֆրանսան փողեց Գիլիգյո ժողովրդին և դուվավ թուրքական ուժերուն 20 օկտեմբեր 1921-ին Անգորայի պայմանագրին ստորագրությունի միջոցով։ Ֆրանսերենը սեմ և ֆրանսախոսներուն 3 ժույլի 1920 Après la libération de la Cilicie, la France a décidé de dissoudre
la Légion arménienne puis la Cilicie est remise à la Turquie par la France le 20 octobre 1921 via l'accord d'Angora. Hichetsunem al sezi vosh, hinkazar hayer, asharen egan, azadakrelu giligan. Yevish gadarvetsav hedo, noren chart. Ուրեմն երբ որ մենք գնշենք Արեմեդյան Հայաստանի պատվիրագությունը գնշե որ ցեղասպանությունը որ գդարվեցավ հայ ժողովրդի ամտեմ չի ապարդվիլ 1915-ին ոչ գավարդվի 1923-ին եւ միշտ եւ արդեն գիտենք որ ինչպես մենք գսենք որ Գիլիգյան նահանգ մնի որ մած գազմի Արևմտյան Հայաստանի դարաշրջանում եւ ինքը իրավունք ունի ունենալու սահմանադրություն, որ կհամեմատի Արևմտյան Հայաստանի սահմանադրությունի։ Մենք արդեն գներգացնենք աստերը, գներգացնենք ճշմարտությունները։ Մենք գիտենք ինչ կպատկանի մեզի եւ չի կարող պատկանել ուրիշի։ Ոչինչ չի մորցված եւ մենք արդեն գշարնագենք վերագայնումը մեր ասքին ինչպես վերագայնեց 104 տարի առաջ Բողոսն ու Բարի բադվիրագությունը ճանաչվելով մեր բեդությունը եւ գշարնագենք այս մեխանիզմը Գուզեի նորեն շնորհակալություն հայտնել բոլոր ներգաներուն Միդի ընտրատարնակ հիմա հետո ավելի պատմությունի վերաբերյալ քիչը արդեն ցեզի գեդեր թրի որ վերաբերի լավ հասկանանք ինչ գդարվեցավ մեր պատմությունի գիլիգյոյի ասքին վերաբերյալ եւ ինչ է այսօր մեր իրավունքները գաված մեր ասքին եւ մեր իսկական ճայրու Շնորհակալություն ցեզի հոս գուդամ գարելի բարոն Աբրահամյան որ արդեն շնորհակալ շնորհակալություն Մենք ենք շնորհակալ Իգին Մարգոսյան Իգին նախագահ մենք մինչև որ խոսքը դանկ բարոն Վասկեն Սիսյանի որ մեր Կիլիգյո ազգային խորհրդի պատասխանատու է այսօր ես պիտի անդրադառնամ ֆրանսերեն լեզվով Կիլիգյո անկախության եւ Կիլիգյոն ընտանուր վիճակին հետ որբեսի Ֆրանսերեն լեզվով ներգայացվի աշխարհում եւ մանավանդ ֆրանսախոսներուն իրականությունը Լամենի օքսիդանտալ էտե դեվաստե պիե դեպեպլե լե սետ վիլայետ ռավաժե կուվեր դե ռուին էքզամպ իլ ռեստե օզ արմենիա ան էսպուար լա սիլիսի լոր սեկոնդ պատրի ան 1916 ա լա սուիթ դակոր սեկրե entre la France, l'Angleterre et la Russie, la majeure partie de l'Arménie occidentale, dite turque, était donnée à la Russie. Une partie de l'Arménie occidentale et la Cilicie étaient englobées dans une zone réservée à la France. Enfin, on informait la délégation nationale arménienne de l'époque qu'au lendemain d'une victoire, une autonomie arménienne serait instituée en Cilicie sous le protectorat de la France. Le gouvernement français demanda à la délégation de recruter des volontaires pour la Légion d'Orient, ce qui fut fait. Alors qu'ils avaient été recrutés pour libérer la Cilicie, les volontaires arméniens furent envoyés dès 1918 se battre en Palestine et prirent part à la libération de la Syrie avant de parvenir en Cilicie. Après avoir réduit la République arménienne à l'impuissance, les Kémalistes concentrèrent tous leurs efforts en Cilicie. Avant d'exposer les conséquences graves pour les Arméniens de Cilicie de l'accord franco-kémaliste signé à Angora le 20 octobre 1921, qu'il nous soit permis de jeter un coup d'œil rétrospectif sur les derniers événements dont ce pays a été le théâtre. La Cilicie, formée par le prolongement des derniers contreforts du haut plateau arménien, fait géographiquement partie intégrante de l'Arménie. L'annuaire oriental de 1912, publié à Constantinople, avec l'autorisation du gouvernement ottoman, donne les statistiques suivantes, corroborées par des renseignements analogues fournis à Paris à la Chambre des députés dans la séance
du 27 mars 1920. Des siècles d'histoire faites de gloire et de souffrance attachaient les Arméniens à ce pays, sans remonter à l'époque de la domination romaine, quand la Cilicie faisait partie de Armenia Tertia, ayant une issue vers la Méditerranée par Alexandrette, Arménicus Sinus, golfe arménien. Faut-il rappeler que lorsque la première croisade y parvint en 1496, elle y trouva une dynastie arménienne, celle des Rubénians, mais surtout une fédéralité puissante. Pendant plus de 3 siècles, les Arméniens réussirent à maintenir leur indépendance en Cilicie et furent en relation constante avec l'Europe. Les commerçants européens, encouragés par les privilèges et les avantages que leur accordaient les rois arméniens et les lois du royaume, affluaient de toutes parts à Tars, à Adana et dans d'autres villes. Les Phéniciens, les Génois, les Siciliens, les Pisciens, les Catalans, les Provençaux, les monts appelériens étaient en relation constante avec les ports de la Cilicie. Certains actes, édits, lettres, patentes, etc., étaient promulgués en 3 langues, à la fois arménienne, latine et française. Le royaume arménien eut une telle emprise sur la Cilicie que les contemporains appelaient ce pays Arméno-Kilygia en grec, Terra Armenorum en latin, Bleder Armen en arabe, Petite Arménie, Arménie mineure, Nouvelle Arménie, etc., dans les langues européennes. Ainsi qu'un grand nombre d'officiers français l'ont constaté et relaté, tout dans la Cilicie d'aujourd'hui atteste que ce pays est essentiellement arménien et chrétien. Les ruines majestueuses des villes et des châteaux forts, les églises encore debout ou couvertes, converties en mosquées, les monastères, les routes même parlent du glorieux passé arménien de cette province. Après la perte de leur indépendance, écrasée sous l'invasion des Arabes, Mongols et Turcs, les Arméniens de Cilicie sont restés fidèles au sol de leur patrie et formaient encore au commencement de la Grande Guerre la majorité des habitants du pays. En été 1916, des pourparlers eurent lieu entre la délégation nationale arménienne et le gouvernement français en vue de créer un noyau de la liberté arménienne en Cilicie sous les auspices de la France. Un accord fut conclu à cet effet, prévoyant la levée de volontaires arméniens et la formation de la Légion d'Orient avec des cadres et sous le commandement français pour combattre l'armée turque sur le front de Cilicie. Après la victoire, la France constituerait un État arménien autonome en Cilicie et les légionnaires arméniens formeraient le noyau de l'armée nationale arménienne. Les pourparlers avaient eu lieu à Londres, à l'ambassade de France, entre Georges Picot, représentant du gouvernement français, et Boros Nubar, président de la délégation nationale arménienne, en présence de Sir Mark Sykes, représentant le gouvernement britannique. À l'appel de la délégation arménienne, plus de 3 000 jeunes Arméniens de France, d'Amérique, d'Égypte et d'autres pays s'enrôlèrent dans cette légion. Si leur nombre n'a pas été beaucoup plus élevé, c'est faute de moyens de transport suffisants. Car rien qu'aux États-Unis, plus de 5 000 volontaires s'inscrivirent sur les listes d'enrôlement. Alors que le Conseil national arménien de Tiflis signait le traité de Batoum avec la Turquie le 4 juin 1918, ces mêmes légionnaires arméniens se distinguèrent par leur vaillante conduite, particulièrement dans le combat décisif de l'Arara le 19 septembre 1918 en Palestine. C'est ce jour que fut libérée la Palestine du joug turc. Au lendemain de la victoire, la Cilicie fut occupée par les troupes anglo-françaises. La majeure partie du contingent français au début de cette occupation était formée par les bataillons arméniens, dont le nombre atteignait plus de 5 000 après la défaite turque. Grâce à de nouveaux enrôlements, à ce moment, les volontaires arméniens furent réunis en un groupement spécial qui fut appelé Légion arménienne le 1er février 1919. Rappelant le fait qu'à ce jour, les dispositions prévues par l'article 16 de l'armistice de Mudros du 30 octobre 1918, le retrait des forces militaires turques de la Cilicie arménienne, et par l'article 24, dans le cas où des désordres se produiraient dans les six vilayets arméniens, les Alliés se réservent le droit d'occuper toute portion des 10 vilayets, n'ont toujours pas fait l'objet d'une application territoriale. Inutile de dire que les Alliés ne trouvèrent en Cilicie aucune agglomération arménienne,
L'œuvre de mort et de destruction ayant été depuis longtemps achevée. Après la victoire, Georges Picot, qui avait lui-même négocié et conclu l'accord pour la Cilicie avec Boris Noubar en 1916, fut envoyé à Beyrouth à la fin de 1918 avec le titre de haut-commissaire de la République française en Syrie et en Arménie. La Légion d'Orient fut divisée en deux sections. L'une fut appelée la Légion arménienne, l'autre la Légion syrienne. La Légion arménienne comptait environ 4 000 hommes. Monsieur Picot, par ordre de son gouvernement et au nom des Alliés, invita les survivants des massacres et des déportations que la victoire avait sauvés et qui se trouvaient en Syrie et en Mésopotamie à venir s'établir en Cilicie sous la protection des puissances de l'Entente. 150 000 Arméniens répondirent à cet appel, confiant en la promesse de protection des Alliés. Après l'armistice, une petite partie de la Cilicie, Alexandrette, Mersin, Adana, a été occupée par les troupes françaises et la Légion arménienne et le reste du pays par les troupes britanniques. Sur la demande expresse du gouvernement français et après de longs pourparlers, les troupes britanniques ont été retirées et toute la Cilicie fut placée sous l'occupation française à partir du 1er novembre 1919. La chute du tsarisme et l'entrée en guerre de l'Amérique firent croire un instant qu'on pourrait créer un État arménien indépendant comprenant toutes les terres arméniennes sous la protection d'un État mandataire. Le gouvernement français d'alors, M. Clémenceau, était président du Conseil, accepta l'idée que la Cilicie fît partie de cette Arménie intégrale, sauf pour la région d'Alexandrette qui devait être rattachée à la Syrie. En juillet 1919, les troupes anglaises qui occupaient la Cilicie furent relevées par des troupes françaises en nombre très insuffisant. La Légion arménienne fut chargée d'occuper Marrache, Antibes, Urfa, tâche dont elle s'acquitta à la satisfaction du commandement français. La renaissance du mouvement nationaliste turc sous la direction de Mustafa Kemal Pacha a eu sa répercussion en Cilicie, où dès la fin de 1919, la résistance armée s'est organisée contre les forces d'occupation françaises. Après la proclamation de l'acte d'indépendance de la Cilicie par la délégation arménienne de Paris le 4 août 1920, le traité de paix signé à Sèvres le 10 août 1920, soit 6 jours après, libérait au moins une partie de la Cilicie. Toute la région à l'est de Djioun, au nord d'Alexandrette et à l'ouest d'Antibes étant placée sous la protection française. Le traité de Sèvres offrait en outre le très grand avantage de garantir complètement la vie des Arméniens dans toute la Cilicie. Pourtant, le succès des Turcs qui occupaient ainsi presque tout le vilayet d'Adana et une bonne partie du vilayet d'Alep ne fit que les encourager à accentuer leur résistance armée, et bientôt les bandes organisées et commandées par les kémalistes se multipliaient dans toute la Cilicie et leur pression devenait telle que le commandant français était obligé de se retirer, de retirer ses contingents de l'intérieur. De Bozanti, de Agin, de Sis, de Marrache, d'Islahe, etc., pour les concentrer à Adana et Antibes. La garnison française dut évacuer Marrache, Urfa, Antibes à la suite d'un traité d'armistice conclu entre M. de Queix et Mustapha Kemal. On dut encore évacuer Sis, Bozanti, Hassan Beyli. Les Français ne tenaient plus que les villes de la plaine cilicienne. C'est à la suite du retrait des troupes françaises que les Turcs massacraient 20 000 Arméniens à Marrache en février 1920 et que la ville arménienne de Agin, après une défense héroïque et un siècle de 8 mois et un siège de 8 mois, était prise par les kémalistes, détruite de fond en comble et tous ses habitants au nombre de plus de 8 000 massacrés en novembre 1920. En mars 1921, un accord prévoyant l'évacuation définitive de la Cilicie par les Français était conclu à Londres entre M. Briand et Bekir Sami Bey. Cet accord n'ayant pas été approuvé par la Grande Assemblée nationale de Turquie, de nouveaux pourparlers furent engagés et un nouvel accord donnant pleine satisfaction aux revendications des nationalistes turcs fut conclu et signé à Angora le 20 octobre 1921. Suivant cet accord, toute la Cilicie était cédée aux Turcs et les négociateurs français n'avaient réussi à obtenir que des garanties illusoires pour assurer la protection des Arméniens résidant en Cilicie. Le mandat de protectorat de la population arménienne fut néant.
La nouvelle de la signature de cet accord et de l'évacuation prochaine de la Cilicie jeta la consternation dans la paisible population arménienne, civile sur place, vivant sur place, malgré les conseils des autorités françaises qui essayaient de calmer les esprits et de retenir les Arméniens. Ceux-ci sont restés irréductibles, connaissant de longue date la mentalité turque et le sang versé pendant les massacres de Maraş, de Hacin et de Zeytoun, en pleine période d'occupation française, n'étant même pas encore séchée. Et c'est en proie à une véritable panique que les Arméniens en masse, au nombre de plus de 120 000, ont dû quitter leur foyer et la Cilicie, en butte à toutes les misères et à toutes les souffrances des grandes masses fuyant une catastrophe, à la recherche d'un abri hospitalier sous un ciel plus clément. Plus de 75 000 de ces réfugiés ont trouvé asile en Syrie, le gouvernement français ayant facilité leur installation et procuré des secours. Environ 30 000 autres réfugiés se sont dispersés à Chypre, au Liban, en Égypte, dans les îles grecques, en Grèce et à Constantinople. Merci. Voilà, nous avons voulu revenir sur cette page historique des Arméniens de Cilicie, de ce qu'ils ont pu vivre. On parle de 120 000 Arméniens. On parlait aussi l'année dernière, et on y reviendra bien entendu au mois de septembre, des 120 000 Arméniens d'Artsakh qui ont dû fuir l'Artsakh. Ciao, ciao, Gadel. Արցախի հայության հետ բարոն Սիսյան մեծ պատիվ է մեզ համար, շնորհակալություն օրեն խոսքը։ Շնորհակալություն բարոն նախակա։ Ներգալալու համար ինչ որ Կիլիկիայի հետ կապված է, ինչ որ հայկական պայքարի հետ կապված է, շնորհակալության գարիք չի գա։ Դա բարդավորություն է, որ պետք է արվի, քոնե իմ գոմեն։ Եվ ընդհանրապես ես այդպես պատմական ակնարկով եւ այլն չպիտի խոսեմ։ Իմ մոտ մի քիչ այլ ձևի է, զինվորական, թվականներ շատ չեմ հիշել։ Ես մենակ գիտեմ, որ իմ արմատները Կիլիկիայից են, հաստատ Կիլիկիայից են, այստեղ ավելորդ բաներ չի գա ասելու։ Իմ խնդիրը հետևյալն է։ Ես զարմանում եմ նախ մեր ընդհանրապես ժողովրդի վրա, իրենց հավատքի վրա, որոնք չգիտեմ ինչի չեն հավատում, ով այսպես պիտի անե, ով այդպես պիտի անե։ Միշտ պատասխանատվությունը ամեն մեկ մարդ, ամեն մեկ հայ ուրիշի վրա գցելու խնդիր ունի պատասխանատվությունը։ Իսկ ամեն մեկ հայ ինքն է պատասխանատուն։ Օրինակ ես ասում եմ ու շեշտում եմ, դա այդպես խոսքերի խոսք ասելու համար չէ, կամ հաջողանալու համար չէ։ Դե ես կյանքովս ապացուցել եմ, որ ես հավատում եմ իմ հայրենիքին, այո, քիչ առաջ լավ հիշվեց, եւ Արցախը, և Նախիջևանը, և ամբողջ Արևմտյան Հայաստանը, և Կիլիկիան, լրիվ Հայաստան են, մեկ Հայաստան են։ Դրա վրա ով որ կասկածում է, իմ համար արդեն հայ չէ, կարելի է մեկ կողմ դնել։ Իսկ ինչ վերաբերում է մեր ժողովրդին, մի քիչ առաջ ահագին լսեցի պատմական ակնարկներ, ինչ որ չափով մեր հայկական լեգիոնի մասին լավ գիտեմ, նույնիսկ քիրք ունիմ, շատ հետաքրքիր կարդացել եմ, ու չգիտեմ ինչի, մենք կարդում ենք, մենք զարմանում ենք, որ մենք ունեցել ենք այսպիսի լեգիոն, ունեցել ենք այսպիսի ազատագրական պայքար, և ինչի այս օրին ենք։ Նույնպես որ ես կարծում եմ, որ մենք այս օրին ենք
Գերեւի որ մեր հաղթանակների դերը չենք կանգնում, չենք շարունակում, չենք ամրագրում մեր հաղթանակները, իսկ հակառակը ինչ որ բարդություններ ունենք, ողբում ենք, լացում ենք, դրանից դրոշակ ենք սարկում, չգիտեմ աշխարհեն ինչ ուզելով։ Աշխարհը միշտ թարկում է ուժեղին։ Ու ճիշտ է, ես դիվանագետ չեմ, ասում եմ, այդքան բարապաշարս, չգիտեմ, այդ դիվանագիտական առումով շատ բան չէ։ Ես հավատում եմ, իսկապես հավատում եմ, որ մի օր Գիլիկյան դերսնելու ենք, ապրելու ենք, անկախացնելու ենք, Արևմտյան Հայաստան ամբողջությամբ անկախացնելու ենք։ Մարդիկ կան, ամաչում են ասելու, է, ինչ Արևմտյան Հայաստան, իսկ այդքանը ասելով, խոսելով, հերքելով, այսօր թշպախտաբար մենք նույնիսկ նախ Արցախը ժամանակավորապես ասեմ գործերինք, նույնիսկ վտանգի տակ է այսօրվա մի կտոր Հայաստանի Հանրապետությունը, ու մարդիկ չեն գիտակցում։ Ու ես նայում եմ մեկ-մեկ այդպես ինտերնետով, Facebook-ով, հետաքրքրվում եմ, մարդիկ ընդհանրապես չգիտեմ ինչի անդարբեր են։ Չենք ասում ելեք մեջտեղ բոլորն նստեք հրամատները, քնածինք պայքարելու, քնածինք չգիտեմ ինչ անելու։ Չէ, ամեն մեկը իր չափով թող գիտակցի, իրա մեջ թող հավատա։ Ես միշտ էդեմ շեշտում, էդեմ ասում, իմ գործը դա է, որ մենք հավատանք, որ մենք վերադառնալու ենք մեր հողերը, վերադառնալու ենք մեր հայրենիք, վերադառնալու ենք և Կիլիկիա, և Մուշ, և Սասուն, և Վան, և Արդահան, և մնացած բոլորը։ Նույնիսկ ասեի թեմչե մլար մի քիչ ավելի, քանի առանց ամաչելու ասենք պատմական Հայաստանը ահագին մեծ է, ինչ որ կա։ Շատերը խոսում են Նոր Հայաստանի մասին, Նոր Հայաստանի մասին խոսում են 6 տարվա պատմությունով, մոռանում են 10,000, 15,000 տարվա հայի պատմությունը, մենք մեր վրա կասկածում ենք, սկսում ենք կասկածել, որ պատմությունից ճիշտ լար մենք այսօրվա չենք ընկնել, թող ամեն մեկը ինքը իրեն հարց տա։ Ու իմ հպարտությունը դա է, որ իմ կարծիքով ես այդ հայկական լեգիոնի շարունակողն եմ, ու շարունակելու եմ մինչև վերջ։ Ասեմ, որ նմանատիպ այդպես հայրենասիրական շարժում մնել ունենք, դա ռեկլամ չընդունիք, խնդրում եմ, որը կոչվում է Ազգային Լեգիոն, պատանիներ, երեխեք բարապում ենք, սովորացնում ենք, հույս ենք ներշնչում, հավատք ենք ներշնչում դեպի հայրենիք։ Այնպես որ նախ, քանի որ այսօր Կիլիկիո այդ հռչակագրի օրն է և այլն, կարելի է շնորհավորել կերևի, և հուսով ենք, որ մեր հաջորդ քայլը շնորհավորելը ըլլա հենց Կիլիկիայում, այնտեղ հավաքվինք, այնտեղ իրար շնորհավորենք ու գնանք առաջ։ Ժողովուրդ ջան, պայքարել է պետք, պարտադիր չէ պայքար ասելով զենք, խրամատ, ռումբ և այլն։ Պայքարը նաև ուղեղի մեջ է, պայքարը նաև սրտի մեջ է, պայքարը նաև հավատքի մեջ է։ Ես հավատում եմ, հույսով եմ, որ ինչքան շատ հավատացող լինի, այդքան շուտ կհասնենք մեր նպատակներին, թեպի հաղթանակ։ Շնորհակալություն։ Այո, մենք էլ նորեն շնորհակալություն դներեք, ինչու շնորհակալություն, որովհետև իսկապես կարևոր է այսօր, որ մենք մեր գոչը, ինչ որ մենք ներկայացնենք աշխարհի հայության, ըստա կլա, ասենք թե չի նշանակի, առաջին մենք գիտենք, որ Կիլիգիոյում հայությունը կա, հարցը սա չէ, և կա հայությունը ամբողջ Արևմտյան Հայաստանում, հարցը սա չէ, մենք գիտենք, որ մենք բնիկ ենք,
Եվ այդ որպես փնիկ, որպես 10,000 դարվա, 15,000 դարվա պատմության ժողովուրդ, մենք ունենք հատուկ հիրավունքներ այսօր վերագայնելու մեր ազգը։ Վերագայնել, իմի հարցը մինակ Արցախ չի, կամ Հայաստանի Հանրապետություն չի, որ ինքը անշուշտ մենք չենք դնել իրեն միջավայրի վտանգի տակ։ Բայց մենք ինչ կսենք, կսենք, որ քելիգյո հայությունը այստեղ պատասխանատվություն ունի, այդ պատասխանատվությունը պետք է բռնե, պետք է դանի, եւ մենք պատրաստ ենք քելիգյո հայության օգնելու ադոր ամառը, որ քելիգյո հայությունը ազգային խորհուրդ ստեղծել է ձեր գլխավորությամբ, եւ այդ ազգային խորհուրդը հիմնավորված է միջազգային իրավունքներով վրա, իրավունքներ ունի իրեն ցանկը պահպանելու այդ ազգային խորհուրդը, իրավունքներ ունի իր դարաշքը փնակվելու։ Ես գուզեմ ասեմ, անշուշտ կրնա պատահի, որ ամբողջ հայությունը կամ մեկ մաս հայությունը դեղյակ չի, բայց ադամեն ինչ գոյություն ունի այսօր, եւ մենք պետք է ասենք, եթե հայ ենք, եթե իսկապես գուզենք պահպանել մեր հայությունը, պետք է անպայման գաբենք մեր հայությունը մեր հայրենիքի հետ։ Եթե չեն գաբելու մեր հայությունը մեր հայրենիքի հետ, կնշանակի, որ ավիդյանս սփռված հայ կլինենք, եւ այդ սփռված հայությունը կամաց-կամաց կձուլվի եւ կոչի շարժ։ Այսինքն դե թուրքական ծրագիրն է, սփռված հայության մնալը թուրքական ծրագիրն է, հայկական ծրագիրը վերադառնալ եւ գաբել մեզի մեր հայրենիքի հետ։ Ադիմաստու կուզեի ձեզի շնորհակալություն նորեն հայտնեմ, եւ եթե դիգին նախագան կուզեք ամփոփել մեր այսօրվան կարևոր դարետարսը 104-րդ տասնյակը, եւ կուզեի նշեմ այստեղ, որ շատ կարևոր է մեր պետության համար իշեցնել եւ նշել դարետարսները, որ եղել է եւ գոյություն ունի, ասենք թե այդ բոլոր իրավունքները, որ հիմա ներկայացնեցի, ուժ ունին այսօր։ Ադորամար մեր բայկարը, մեր գրիվը, մեր դիմադրությունը օրինական է, օրինական։ Ինչ որ մենք գնենք մեր իրավունքները բայկարելու, մեր իրավունքները բայելու, պաշտպանելու համար, իրավասու ենք ընելու։ Եվ գրնամ ապացուց են բակարություն։ Շնորհակալություն, որ հիշեցիք այս շատ կարևոր պատմությունի գեդերը, բախերը։ Դա օրինակ է, ինչպես ծիվերը արդեն պատմությունի մեջ արդեն պիտի հիշվի, ինչպես որ 120,000 արցախցի հայ ազգը դեղա հանեցին էթնիկ ձգտումը, որ գդարվեցավ արցական գուդա 120,000 հայ գիլիգյոին, որ արդեն դեղախանեցին։ Այս 120,000 հայերը, որ արդեն գոյություն ունին եւ զավակ լուվին աշխարը, պետք է ցեր կարնեն իրենց իրավունքները։ Դուք եք զավակները, արևելյան Հայաստանի զավակները, որ պետք է ցեր կարնեք։ Եթե չենք ցեր կարնելու, ուրեմն մեր լրիվ էջը, մեր մաղբությունը պիտի փակվի։ Անորամար մեր բեդությունը, արժանապատվությունը, որ ունի այսօր, որ միայն գարույցն է աշխարին, որ գհիշե այս շատ կարևոր դարեցարցը, որ գադարվեցավ 4 օգոստոսին 1920-ին, որ ինքնալ արցական գուդա 10 օգոստոս 1920-ի սևրի տաշնագիրին ստորակրությունին, որ բիդի նշենք, եւ նորեն ցեզի գուդամ այս շատ կարևոր հանդիպումին հրավերը, որ մասնակցիկ բոլորիդ 10 օգոստոսին 1920-ի տաշնագիրին ստորակրությունի պատմությունը, որ մենք հիշենք, որ այս սևրի տաշնագիրը շատ կարևոր տաշնագիր մնե, ամենեն կարևորն է մեր իրավունքներուն վերապերյալ, որովհետև ինքն է պաստը, հադուցումը
Հայ ասքին, որ անօրինական չհաստատվեցավ հայ ասքի համար, մենք պետք է հիմա լրիվ մեր իրավունքներուն հետ կապված առնենք, ձեռք առնենք, դիլիգյո հռչակագիրի դարետարցին 4 օգոստոսին, 10 օգոստոսին 1920-ին Սևրի տաշնարգիրը, հայ ասքը պետք է ձեռք առնի, ներգացնի բոլոր աշխարհին դիմաց, որ մենք չենք մոռացած մեր իրավունքները, մենք արդեն կմասնակցին մագում և կներգացնենք բոլորին, որ հայ ասքը չի մոռացած իրեն իրավունքները և պիտի հաստատի իրեն իրավունքները։ Այն ասքը ազատ է և որ արդեն չի վախնար։ Չի վախնար հիշեցնելու պատմությունը, չի վախնար պայքարելու, չի վախնար ձեռք առնելու ամեն իրավունքները, չի վախնար քաղաքացի դառնալու Արևմտյան Հայաստանի, ինչպես որ մեր պատգամավորը ներկա Արևմտյան օկուպացված, արդեն մեր տրոշը կբռնեն բարձր մեր տարածքներուն վրան։ Անի արժանապատվությունը, անի մեր արժանապատվությունը ապրելու մեր տարածքներուն, որովհետև եթե չի վերադառնանք մեր հողերուն վրան, արդեն մեր վերջին գետը մեր պատմությունը կդրվի։ Անորամար մենք ուրախ էինք հիշեցնելու ինչ կատարվեցավ, չարտերը որ կատարվեցավ, մարաշ, աջին, զեյթուն, պետք էր որ նշեինք, պետք էր որ հիշեինք, որ ձեռք առնենք մեր սահմանադրությունը, որ հաստատենք օրմը և բիդիո լաուրը մեր տարածքներուն վրան։ Շնորհակալություն կհայտնեմ ձեր բոլոր ներկա անդամներուն և ցեզի նորեն հանդիպում կուդամ 10 օգոստոսին 1920-ին, որ կատարենք մեր իրավունքները։ Շնորհակալություն ցեզի։ Շնորհակալություն, շնորհակալություն Լիգին Մարոն Մարտիրոսյան, շնորհակալություն Լիգին Լիդիա Մարգոսյան, շնորհակալություն Լիգին Նելլի Արթունյան, և շուտով կանտիպենք վեց օրից հետո։ Հաջողություն ձեզ։ Ձեզի հաջողություն։